Սամվել Կարապետյանը տնային կալանքի պայմաններում այցելեց բժշկական հաստատություն, ունեցավ համալիր բժշկական ստուգում, որը չէր ունեցել շուրջ 7 ամիս, եւ պարզվեց, որ իր մոտ հետ, այսպես ասած, անցումային փուլում գտնվող թոքաբորբ է երկկողմանի, որը ախտորոշվել է փաստացի արդեն այսօր, այնպիսի պայմաններում, որ դա ունեցել է 2 ամսվա վաղեմություն։ Այսինքն գտնվելով քրեակատարողական հիմնարկում, երկկողմանի թոքաբորբով անձ է լինում Սամվել Կարապետյանը, եւ դա չի ախտորոշվում, դա չի արձանագրվում։ Դուք պատկերացնում եք պայմանները։ Մեկ բողոք Սամվել Կարապետյանի կողմից սրա վերաբերյալ չի եղել։ Այլ հարց, թե արդյոք մենք որպես իր պաշտպաններ դա տեսել ենք, թե ոչ։ Մեր կողմից գրություններ գրվել են։ Եվ պաշտոնատար անձինք, որոնք պարտավոր են այդ ստուգումը բժշկական նվազագույն ապահովելու, մեզ գրություններով հայտնել են, որ ոչ մի խնդիր չի եղել, որ զննել են, ոչ մի առողջական խնդիր չեն հայտնաբերել։ Միակ ճշմարտությունը այդ փաստաթղթերում մնացածը ամբողջությամբ հանցանքին հասնող անփութություն է։ Այն է, որ Սամվել Կարապետյանի կողմից գանգատներ չեն ներկայացվել։ Այդ փաստաթղթում միակ ճշմարտությունը դա է։